Բարի երեկո, այսօր հունվարի 21-ն է, այսօր արդեն մեկնարկել է առաջիկա նախագահական ընտրությունների նախընտրական քարոզարշավը։ Տեխնատուներից յուրաքանչյուրը ինքը եւ իր թիմն են որոշում, թե որտեղից, ինչպես, ինչ ձևով, ինչ չափով, ինչ ձևաչափով են սկսում իրենց նախընտրական քարոզարշավը, եւ այս շարքում տեխնատուներից մեկը քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանը քարոզարշավի առաջին օրը նշանավորեց անժամկետ հացադուլ հայտարարելով։ Սա երկրի հարցը ծրագիրն է, այսօր հասկանալի պատճառներով մենք աշխատում ենք, ասեմ այսպես, արտագնա ռեժիմում եւ տեսագրման ռեժիմում։ Ես զրուցելու եմ նախագահի տեխնացու Անդրեաս Ղուկասյանի հետ։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Քարոզարշավի առաջի օրը ժողովրդախոսակցական լեզվով ասած ոչ օր ոչ կեսօր եւ արդեն պայքարի ծայրահեղ միջոց։ Ինչու, ումից, ինչ եք պահանջում։ Դա թելադրված է այն քաղաքաիրավական տրամաբանությունով, որը որ ես որդեգրել եմ եւ ի սկզբանե հայտնել եմ դրա մասին, ես գտնում եմ, որ իսկական ընտրությունները դա այն ընտրություններն են, երբ մարդիկ ունեն ազատ ընտրելու հնարավորություն։ Հիմա մարդիկ չունեն ազատ ընտրելու հնարավորություն։ Մենք բոլորս գիտենք, որ մեր երկրում տարիների ընթացքում ձևավորվել է քաղաքացիներին հարկադրելու ընտրությունների ժամանակ իշխող կուսակցության համար հարկադրելու մեխանիզմ։ Եվ բոլորս տեսնում ենք, որ այդ մեխանիզմը ապամոնտաժված չի։ Պետությունը ունի պոզիտիվ պարտավորություններ հանրության առջև եւ քաղաքացիներին պարտավոր է երաշխավորել ազատ ընտրությունների համար համապատասխան պայմաններ։ Բնականաբար, եթե նախորդ ընտրություններում այդ հարկադրանքը կիրառող մեքենան չի ոչնչացվել առ այսօր, ապա եւ չենք կարող ասել, որ կան ազատ ընտրելու համար պայմաններ։ Որևէ հանրությունը, որևէ երկիր չի կարող ունենալ զարգացում, եթե այդ երկրի հանրությունը չունի իր քաղաքական ապագան ընտրելու, ազատ ընտրելու հնարավորություն։ Ասում եք, ստեղծվել է հարկադրանքի մեխանիզմ իշխող կուսակցության կողմից, որն է այդ մեխանիզմը, ինչպես են հարկադրում, ձեզ որևէ մեկը հարկադրում է առաջադրվել կամ չառաջադրվել, գնալ ընտրությունների, չգնալ, ընտրել այս տեխնացուին եւ ոչ այն տեխնացուին։ Մեր հանրության կարևորագույն դիսկուրսներից մեկը այն է, որ հանրությունը կորցրել է վստահությունը ընտրությունների նկատմամբ։ Նման բան ինչի կարող էր լինել հանրության մեջ։ Ինչի հանրությունը պիտի այսօր վստահ չլներ, որ քաղաքական գործիչները, կուսակցությունները կատարում են իրենց առաքելությունը հանրության առջև եւ հանրության խնդիրները դարձնում են քաղաքական կյանքի օրակարգ։ Այս ամենը իմ կարծիքով մի այնպիսի ներողություն իրադրություն է, որը որ ճանաչելի է ամբողջ հանրությանը եւ փորձել հիմա ասել, որ կան այդ պայմանները ազատ ընտրելու համար, իհարկե մեր հանրությունում կա մարդկանց զգալի շերտ, որ կարող է ազատ քվեարկել եւ ոչ մեկ չի կարող հարկադրել իրենց, բայց փաստ է, որ կա նաև մեծ զանգված, ում հարկադրում են քվեարկել եւ որոնք դրանով նաև ոտնահարում են այն մյուս քաղաքացիների իրավունքը, որովհետեւ ստացվում է, որ հանրության կամքը չի ընկած դրված իշխանության հիմքում։ Դա ժողովրդավարական պետության գլխավոր սկզբունքներից մեկն է եւ եթե այն չի կատարվում, ուրեմն մենք ունենք կեղծ ժողովրդավարություն եւ շինծու ընտրություններ։ Մի քիչ ուզում եմ ավելի մանրամասնեք, հարկադրել ասելով ինչ ենք հասկանում եւ ինչպես են հարկադրում, այդ մեխանիզմը ինչպես է գործում, եւ երկրորդը, որ ասում եք հանրության մոտ չկա վստահություն, արդյոք մեծ բեռ չեք վերցնում խոսել ամբողջ հանրության անունից։ Չէ՞ որ ես դեմ չեմ, իհարկե հանրության մեջ կա մի զանգված, մի հատված, միգուցե շատ մեծ հատված, որ ունի այդ անվստահությունը, բայց ամբողջ հանրության անունից խոսելը ճիշտ է համարում։
Ես հենվում եմ այն գնահատականների վրա, որը որ տալիս են այն մարդիկ, ում պարտականությունն է գնահատական տալ։ Օրինակ դիտորդական առաքելության հենց առաջի զեկույցը, որ ընդամենը մի քանի օր առաջ հրապարակվեց, արդեն մատնանշում է, որ ընտրությունները անցնում են, սկսվում են, այդ ընտրությունների նախորդող քաղաքական իրադրությունը անցնում է հանրության կողմից ընտրությունների նկատմամբ ցածր վստահության մթնոլորտում։ Մենք գիտենք, որ խոշորագույն 3 կուսակցությունները, որոնք որ ազգային ժողովում պիտի ներկայացնեն մեր հանրության զգալի զանգվածը, որոշում են կայացրել ընտրություններում չմասնակցել։ Դա էլ է վկայում, որ եթե այդ քաղաքական ուժերը զերծ են մնում ընտրություններում մասնակցելու, դա երբեք չի ավելացնում մեր բոլորիս վստահությունը ընտրությունների նկատմամբ։ Դրա մասին այդ քաղաքական ուժերը արել են համապատասխան հայտարարություններ, մատնանշելով, որ անցյալում տեղի ունեցած տերությունները առ այսօր վերացված չեն եւ այդ տերությունների աղբյուրը պահպանվում է։ Սա է այն իրական դրությունը, որը արտացոլված է եւ դիտորդների կողմից տրված գնահատականներում եւ քաղաքական համակարգի կողմից տրված գնահատականներում։ Եվ մենք բոլորս նաեւ տեսել ենք այն իրադրությունը, ինչպես էր իշխող կուսակցությունը վերացնում հնարավոր իրեն մրցակից տեխնացուի։ Մենք գիտենք, որ Վարդան Օսկանյանի դեմ հարուցվեց քրեական գործ եւ տեսեք այսօրվա իրադրությունը։ Վարդան Օսկանյանը ոչ բանտում է, ոչ էլ այն մարդիկ, ովքեր որ իր դեմ հարուցեցին այդ գործը, նույնպես պատժված չեն։ Ինչ է այս իրադրությունը։ Ակնհայտ անորոշություն, որը խոսում է նրա մասին, որ սա ընդամենը գործիք էր, ճնշում էր եւ իրավացի էր Վարդան Օսկանյանը, երբ որ ասում էր սա քաղաքական ճնշում է, քաղաքական նպատակ հետապնդող գործողություն է, որպեսզի մարդուն հեռու պահել ընտրական process-ից։ Մենք նաեւ տեսանք, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության մյուս հնարավոր տեխնացուն, երբ որ առաջադրվեց մի շարք ԶԼՄ-ներ սկսեցին սպառնալ, որ կհրապարակեն այդ մարդու կենսագրության վերաբերյալ տվյալներ եւ այլն եւ այլն, այսինքն այնպեսի մթնոլորտ ստեղծվեց այդ քաղաքական գործի շուրջը, որ ըստ էության ակնհայտ էր, որ դուրս է նորմալ քաղաքական պայքարի կանոններից եւ երբ որ հանրության արչեւ նման մի process կա եւ բոլորին պարզ է, որ իշխող կուսակցությունը թողել է միայն այն մրցակիցներին, ում որ ինքը իրական մրցակից, լուրջ մրցակից չի համարում։ Այդ թվում եւ ձեզ իմ առաջադրումը իշխանությունների ցանկություններից դուրս է եւ իրավերահսկողության տակ չի եղել, բայց մենք տեսնում ենք, որ իշխող կուսակցությունը ի սկզբանե ասաց, որ ես եմ նորից հաղթելու այս մյուս ընտրապայքարի մասնակիցները։ Բոլորն են հայտարարում, որ ես եմ հաղթելու, ինչ մի հակատրամաբանական կամ հակաքաղաքագիտական բան կա դրա մեջ։ Կա դրա մեջ այն բանը, իմ կարծիքով հակաքաղաքական, որ դա հնարավոր է այն հանրության մեջ, այն պետությունում, որտեղ հստակ բոլորը գիտեն, որ պետությունը ընտրությունների ժամանակ չեզոք է։ Որտեղ հանրությունը գիտի, որ անկախ նրանից ով է իշխող կուսակցությունը, այս կամ այն ուժը, պետությունը չեզոք է, քաղաքական ուժի վերահսկողության տակ չի գտնվում։ Եվ այդ դեպքում չեզոք չի, ինչ է անում, որ պիտի չաներ, որպեսզի չեզոք լիներ։ Ինչով չեզոք չի մեր պետությունը։ Ինչ է անում, որ պիտի չաներ, որպեսզի համարվեր չեզոք։ Պետությունը ի վիճակի չեղավ պատժել այն բոլոր ընտրախախտում կատարողներին, ովքեր որ անցյալում դա կատարել են եւ դրա մասին եղան մատնանշումներ դիտորդների կողմից, մենք տեսանք նյութեր, որոնք որ հրապարակվել էին անկախ լրագրողների կողմից YouTube-ում եւ բաց տիրույթներում ինտերնետի։ Այսինքն պետության կաշկանդվածությունը ապահովել չեզոքություն եւ պատժել նաեւ այդ դրա մեջ մտնում է նաեւ պատժել բոլոր նրանց, ովքեր որ խախտում են ընտրական գործընթացները։ Կայում է, որ պետությունը կաշկանդված է եւ գտնվում է իշխող կուսակցության ազդեցության տակ։ Դա
բխում է մեր երկրի սահմանադրությունից, որովհետև այն քաղաքական ուժը, որը որ զբաղեցնում է եւ նախագահի պաշտոնը եւ ունի մեծամասնություն ազգային ժողովում, ըստ էության նշանակում է կամ առաջադրում է կամ հաստատում է բոլոր կարևոր պետական պաշտոններում քաղաքացիներին, այսինքն վերահսկում է կադրային դրությունը ամբողջ պետությունում եւ չունի որևէ հակակշիռ, օրենքով նման հակակշիռեր եւ սահմանադրության ցանկացած երկրում ընտրությունների արդյունքում մեծամասնություն ունեցող քաղաքական ուժը իրապետում է այդ ամենը։ Դա այդպես չի, եթե մենք համադրենք տարբեր պետությունների սահմանադրությունները, կտեսնենք, որ բոլոր սահմանադրությունները միտում ունեն պահպանել իշխանությունների տարանջատումը, որովհետև դեռևս 230 տարի առաջ, երբ որ Ֆրանսիայում առաջ քաշվեց մարդու եւ քաղաքացու իրավունքների հռչակագիրը, մարդիկ հասկացել էին, որ մենաշնորհը իշխանության նկատմամբ չարիք է։ Եվ այդ մենաշնորհը ստեղծում է անպատասխանատվության մթնոլորտ, այն քաղաքական ուժը, որը որ ունի պետական իշխանության մենաշնորհ, եւ ինքը իր համար դառնում է խնդիր եւ հանրության համար դառնում է շատ վտանգավոր։ Այսօր Հայաստանում մենք ունենք իրադրություն, երբ պետությունը հռչակվեց ժողովրդավարական, բայց նույնիսկ իշխող կուսակցությունը մատնանշում է, որ դեռ մինչեւ իրավական պետություն հասնելը ճանապարհ կա, թեպետ 20 տարի արդեն անկախ պետականություն ունենք եւ ոչ մեկ չի կարող ասել, որ կա արտաքին ինչ-որ բացասական ազդեցություններ, որոնք որ մեզ զրկում են մեր երկրում հաստատել իրավահավասարություն, հարգել մարդկանց ազատ կամքի դրսևորումը քաղաքական հարցերի վերաբերյալ։ Այսինքն մենք ունենք եւ պետք է արձանագրենք, որ ունենք երկրում այնպիսի իրավիճակ, երբ հանրության քաղաքական ապագան որոշում են սակավաթիվ մարդիկ եւ ընտրությունները դառնում են ընդամենը շինծու մի գործընթաց, քանի որ պետությունը, որից եմ ասում, չի կարող ապահովել իր չեզոք դիրքը եւ բացի սեփական հայացողությամբ որևէ այլ բանով իշխող կուսակցությունը սահմանափակված չի։ Կուզենա ազատ կլինեն ընտրություններ, կուզենա ոչ ազատ կլինեն ընտրություններ, դա բնորոշ չի ժողովրդավարական պետության համար։ Նման բան չպիտի կախված լինի իշխող կուսակցության ցանկությունից։ Դա իր ցանկությունն է, բայց դա վերացնելը քաղաքական մենաշնորհի դեմ պայքարելու ճանապարհը ընտրությունները չեն։ Սա է։ Ընտրությունները, որպեսզի լինեն ազատ, պիտի ընտրություններում բացառենք այն քաղաքական ուժի մասնակցությունը, որը որ ըստ էության դրա իրավունքը չունի։ Եթե օրենքը գործեր, ապա այդ ուժի նախորդ վարկագիծը եւ գործողությունները ակնհայտորեն բերելու էին նրան, որ այդ ուժը այս ընտրություններում մասնակցի։ Որ ուժը չունի մասնակցելու իրավունք։ Այն ուժը, որը որ բաժանել է ընտրակաշարք, այն ուժը, որը որ հարկադրել է քաղաքացիներին քվեարկել տարբեր եղանակներով, օգտագործելով վարչական ռեսուրս կամ հարկադրանքի այլ տեսակներ, որոնք որ գոյություն ունեն, հայտնի են մեզ ԶԼՄ-ներից, բաներից, յուրաքանչյուր ընտրություններից հետո դրա մասին լինում են հրապարակումներ եւ դա մատնանշվում է տարբեր դիտորդական առաքելությունների կողմից եւ բնականաբար այդ ամենը կա եւ դիտորդական առաքելությունների հաշվետվություններում յուրաքանչյուր ընտրությունների ժամանակ մատնանշվում են բոլոր այն դեպքերը, ինչը որ ընկնում է դիտորդների տեսադաշտը։ Դիտորդները գալիս են ինչ որ մի խմբով 200-300 մարդ, իրանք չեն կարող վերահսկել ամբողջ պետության մեջ դրությունը, բայց իրանք տալիս են որակական գնահատական, որ այն ինչը որ մենք տեսել ենք, դրա 10 կամ 15%։ Դիտորդները միշտ ասում են մի քայլ ավելի առաջ ենք գնացել։ Իհարկե իրանք մատնանշում են այն քայլերը, որոնք որ վկայում են, որ ինչ որ մի բան փոխվել է, բայց մյուս կողմից էլ ընդհանուր գնահատականը շարունակում է մնալ, որ ընտրությունների նկատմամբ հանրության վստահությունը այնքան ցածր է, որ ընտրությունների արդյունքում ձևավորված պետական մարմինները չեն կրում հանրության վստահությունը։ Հիմա այս նախնական դիրքորոշումը նախագահական ընտրություններից առաջ ինչ որ ասվել է, այդպես է, բայց խորհրդարանական ընտրություններից հետո այդքան վատ գնահատականներ չհնչեցին։ Հակառակը ասում են, որ առաքին առաջընթաց ունեին եւ նույնիսկ հավակնում էր դառնալ իշխանությունների խոսքերով ասած հավակնում է դառնալ մեր նոր անկախ պատմության մեջ ամենալավ ընտրություններից մեկը։ Դե եկեք կողմ տնենք այն հայտարարությունները, որ քաղաքական գործիչները անում են իրենց մասին։ Ավելի ճիշտ է որ լսենք այն գնահատականները, որ կան իրենց վերաբերյալ։
Դիտորդները միանշանակ մատնանշեցին անցյալ ընտրություններում, որ ԶԼՄ-ների դաշտը գտնվում էր ավելի ազատ։ Եվ դա ըստ երևույթի ձեր ջանքերն են եւ մյուս ԶԼՄ-ների ջանքերն են, նաեւ ինձ պատկանող ԶԼՄ-ի ջանքերն են եղել Ռադիո Հայ ռադիոցանցի նկատի ունեմ, որ ունի Հայաստանում 20-ից 2 տասնյակ ռադիոկայաներ եւ Արցախում եւ այլն։ Դա եղել է ոչ թե իշխանությունների, այսպես ասած, աշխատանքը, այլ քաղաքացիական սեկտորի ըստ էության աշխատանքը, որտեղ ԶԼՄ-ները պատկանում են քաղաքացիական հանրության հատվածին եւ բնականաբար մեր հանրությունը օր-օրի ավելի մեծ պահանջ է ներկայացնում, որ այս իրադրության հետ չի կարելի հաշտվել եւ դա վերջիվերջո մարդկանց ինքնասիրության հարցն է, արժանապատվության հարցն է։ Մեր հանրությունը ունի արժանապատվության բավականին բարձր զգացողություն։ Ուստի եւ ես չեմ գտնում, որ այդ գնահատականը վերաբերվում է իշխող կուսակցության գործողություններին, որովհետեւ ԶԼՄ-ների իշխանություն կամ քաղաքացիական հասարակություն եթե շոշափենք, գնահատականը վերաբերում է մեր երկրում անցկացված համապետական ընտրություններին։ Առհասարակ, բայց տվյալ հատվածը, որը դուք մատնանշեցիք, վերաբերվում էր ըստ էության քաղաքացիական հատվածին, ԶԼՄ-ներին, որոնց մասին մատնանշվեց, որ գործում էին ավելի ազատ եւ բոլոր տեխնոլոգիաների համար հնարավորություն ստեղծվեց իրենց ծրագրերը հանրության մատուցել ԶԼՄ-ների միջոցով եւ այլն եւ այլն։ Բայց այն ինչը որ վերաբերվում էր ընտրական հանձնաժողովների աշխատանքին, այն ինչը որ վերաբերվում էր հանրության վստահությանը ընտրությունների նկատմամբ, այն ինչը որ վերաբերվում էր ընտրակաշառքի դեպքերին, այն ինչը որ վերաբերվում էր վարչական ռեսուրսի կիրառման եւ այլն, մատնանշված է նույնպես այդ զեկույցում եւ իհարկե դա ավելի արտացոլում է այն մեզ բոլորիս հնուց ավելի ծանոթ դրությունը, որը որ վկայում է, որ հերթական անգամ 2012 թվականին ամբողջությամբ հանրությունը իր ազատ չէր իր կամքը արտահայտելու հարցում։ Եվ նորից ասեմ, այն մարդիկ, ովքեր որ հարկադրանքի տակ են քվեարկում կամ կաշառված են կամ ինչ, իրանք ոտնահարում են նաև այն մարդկանց իրավունքները, ովքեր որ ազատ են քվեարկում, որովհետև հանրությունը այստեղ կոլեկտիվ իրավունք է։ Հասկանալի է, բայց դուք որպես քաղաքագետ, որ շատ ավելի քաջածանոթ է քաղաքական գործընթացներին, այդ գործընթացների պատմություններին, տարբեր երկրներում միջազգային փորձին, կարծում եք, որ այդ ամենը ձեր ասած ընտրությունների, որակյալ ընտրություններին հասնելը հնարավոր է հիմա այստեղ շատ արագ, թե ինչպես իշխանություններն են ասում, էվոլյուցիոն զարգացման ճանապարհով, ասենք այս ընտրություններին մի քայլ առաջ էինք, մյուսին մի քայլ էլ առաջ գնանք եւ այսպես գնում ենք մենք ժողովրդավարության ուղղությամբ։ Շատ կարևոր հարց է դուք տալիս, որովհետեւ այն վերաբերվում է մեր երկրի քաղաքական պատմության եւ ապագայի գնահատման։ Ես գտնում եմ, որ 2008 թվականից մեր հանրությունը եւ քաղաքական համակարգը մտավ խորը ճգնաժամի մեջ եւ առ այսօր դուրս չի եկել այդ հարվածից եւ մեր քաղաքական ապագան ես չեմ տեսնում այսպես բաց եւ երկարատև եւ եթե այսօր մենք չվերականգնենք հանրության վստահությունը պետության նկատմամբ երկիրը կկանգնի այնպիսի մարտահրավերների առաջ, որ լրջագույն ձևով կվտանգեն մեր ազգային անվտանգությունը։ Սա է այն հիմնական պատճառը, ինչի այսօր մի խումբ մտավորականներ համարում են, որ անհրաժեշտ է ավելի ակտիվ գործել եւ փորձել փոխել այս իրականությունը, որտեղ մենք տեսնում ենք, որ կուսակցությունները այդ ուժը, այդ որակը կորցրել են, մաշվել են, կարելի է այսպես ասել, եւ բարոյապես եւ ֆիզիկապես քաղաքական պայքարի արդյունքում, եւ այսօր հակակշիռ չեն իշխող կուսակցության համար։ Ով պիտի այդ դեպքում ստեղծի այդ հակակշիռը։ Բնականաբար հանրությունը։ Որպեսզի հանրությունը դա ստեղծի, անհրաժեշտ են համապատասխան եւ քաղաքական սուբյեկտ ձևավորել, որը որ այդ հանրության կարելի է ասել ցանկությունը կիրականացնի քաղաքական process-ում։ Քանի որ կուսակցությունները հետ են կանգնել իրենց այդ առաքելությունից։ Դուք մինչև հացագուլի դիմելը դիմեցիք նաև կենտրոնական ընտրական հանձնաժողով, կենտրոնական ընտրական հանձնաժողովից առաջ դիմեցիք նաև
նախագահի մյուս տեխնացուներին, կենտրոնական ընտրական հանձնաժողովից պահանջում էիք չեղյալ համարել գործող նախագահի տեխնացության գրանցումը։ Իշխող կուսակցության տեխնացուի գրանցումը։ Իշխող կուսակցության, տեխնացուի գրանցումը։ Ինչ հիմնավորումներով, քաղաքական գնահատականներով միայն թե փաստերով։ Իհարկե սա էր հենց բանավեճի առարկան, կենտրոնական ընտրական հանձնաժողովը դիտարկեց հանձնաժողովները Հայաստանում, ընտրական հանձնաժողովները որպես վարչական մարմին եւ ղեկավարվեց վարչական մարմնի տրամաբանությամբ, որ այն սահմանափակված է միայն այն գործողություններով, որոնք որ ուղիղ մատնանշված են օրենքում եւ չի կարող դուրս գալ այդ սահմանափակումների շրջանակից, բայց եթե մենք բում էությանը նայենք եւ ընտրական օրենսգրքին, ընտրահանձնաժողովները, այդ միասնությունը պետական մարմին է, ոչ թե վարչական, եւ իրենք նաեւ ընդունում են որոշումներ, որոնք որ անհրաժեշտ են երկրում ազատ ընտրություններ անցկացնելու համար։ Իմ պահանջը ուներ քաղաքական հիմնավորում եւ ուներ իրավական հիմնավորում։ Մենք ունեցանք բանավեճ, որի արդյունքում իհայտ եկավ, որ քաղաքական արտությունը առհասարակ պետական մարմնի համար տվյալ դեպքում անտեսելի է եւ հետաքրքիր չի, իսկ իրավական հատվածը նեղվեց զուտ օրենքում գրված կամ չգրված որևէ դրույթի վերաբերյալ։ Իհարկե սա իրավունքի շատ նեղ կիրառման մասին է խոսում, որը որ adekvat չի երկրում գործող process-ին։ Ես դրա մասին ասել եմ ընտրական հանձնաժողովին այդ դեպատների ժամանակ եւ նաեւ միանգամից դրանից հետո մամուլի ներկայացուցիչներին ամրապնդել եմ իմ ի սկզբանե արած հայտարարությունը, որ այդ դեպքում հայտարարելու եմ նման որոշման, նման մոտեցման, վարչարարական մտածելակերպի դեմ հայտարարելու եմ իմ բողոքը եւ պայքարելու եմ հացադուլով։ Մինչեւ կենտրոնական ընտրական հանձնաժողով դիմելը դուք կոչով դիմեցիք նաև մյուս տեխնացուներին, նախագահի մյուս տեխնացուներին միաժամանակ պայքարը դադարեցնելու, միաժամանակ ինքնապատասխան հայտարարելու կոչով։ Ինչ ակնկալիք ունեիք այդ կոչից։ Եվ հետո արդյոք դժվարություններ չունեցաք, թող որ լինեն դրանք այդ դժվարությունները հոգեբանական բնույթի ինչ որ դժվարություններ, դիմելով մարդկանց, ովքեր որոշակի քաղաքական կենսագրություն ունեն եւ մասնակցում են նախագահական ընտրություններին իրենց օրակարգով եւ հանկարծ տեխնացուներից մեկը, որ քաղաքական այս ամբողջ պատմության մեջ այնքան էլ մեծ դերակատարում չի ունեցել կամ չի մասնակցել, դիմում է քաղաքական գործիչներին միանալու իր քաղաքական օրակարգին։ Մի քիչ այլ գնահատական կտայ այդ քայլին, քան դուք տվեցիք, որովհետև ոչ թե դա իմ քաղաքական օրակարգներ, այլ դա առաջարկվում էր այդ քաղաքական ձեր կողմից նշված գործիչներին որպես ընդհանուր քաղաքական օրակարգ, այսինքն դա առաջարկվում էր իրենց։ Իմ անձը այնտեղ առաջարկվում էր ձեր անձի կողմից։ Առաջարկվում էր, բայց խոսքը գնում էր նրա մասին, որ եթե իրենք գլխավոր են քաղաքացիական շարժում ընդդեմ, մեր երկրում այս իրող իրադրությանը, ապա ես որպես տեխնացու եւ վստահ եմ, որ նաեւ մյուս տեխնացուները կգերադասեն ազգային շահերը անձնական շահերից ավելի բարձր եւ կհանեն։ Ձեր գնահատմամբ ազգային շահերը, եւ դա բառացիորեն է գրված այդ բաց նամակի մեջ, այն ինչ որ ես հիմա ասացի, ըստ էության ցիտեցի, այսինքն այստեղ իհարկե քննիները կայանում էր նրանում, որ բացահայտել այդ տեխնացուների դիրքորոշումը առհասարակ իրենց մոտեցումը ընտրություններին, ինչպես են նրանք նայում այդ process-ին, որովհետև շատ կարևոր հարց է ինձ համար եւ ես գտնում եմ յուրաքանչյուր այն քաղաքական գործչի համար, ում համար սկզբունքային է օրենքի գերակայունության սկզբունքը, դու մասնակցում ես ընտրություններին
Պոետ մասնակցում է մի մրցակից, որը որ նախորդ ընտրություններում արել է խախտումներ, եթե դու ճանաչում ես իր իրավունքը պոետ միասին մրցակցել, նշանակում է դու կիսում ես այն բոլոր անցանքները, որը նա արել է անցյալում ու դառնում ես իր հետ հավասար պատասխանատու անցյալի համար, իր քաղաքական անցյալի համար։ Այս հարցն էլ, որ դրված էր տեխնացուների, բոլոր տեխնացուների առաջ, ինքը դրված է ոչ թե իմ կողմից, այլ հանրության կողմից, որովհետև հանրությունը այսօր այդ հարցը ձևակերպում է տարբեր աղբյուրներով եւ ասում է, որ ինչպես կարելի է նման դրության մեջ մտնել ընտրապայքար եւ դիրքորոշումները բարձելու նպատակ ուներ առաջի հերթին ինձ համար այդ դիմումը Դիմումն էլ շարադրված էր այնպես, որ մատնանշում էր, որ իրենք են այն հեղինակավոր ուժը, որ կարող են ձեռնարկել եւ գլխավորել որևէ շարժում, եթե ունենան հնարավորություն իրար հետ միանալու։ Այսինքն, այստեղ իմ դերակատարությունը ընդամենը իրադրության բացահայտումներ եւ նախաձեռնումներ եւ խոսքը չէր գնում, որ իրանք միավորվեն ինձ հետ կամ առհասարակ վաղը ինձ համարեն իրենց համախոհ։ Պարզել իմ կողմից ընդամենը նշված էր, որ ես այդ դեպքում կհանեմ իմ տեխնացությունը, որպեսզի բացեմ իրենց համար ճանապարհ գործելու, նրանց համար ում հանրությունը ճանաչում է, ինչպես դուք ասում եք, դեռ կա իրենց նկատմամբ որոշակի վստահություն, բայց յուրաքանչյուր առանձին կարծես թե չունի այն մի ռեսուրսը, որը որ անհրաժեշտ է գնահատական տալ, որ այս մարդը մտնելով ընտրապայքարի մեջ արդյունքի կհասնի, բայց երեքը միասին կարող էին հասնել մի արդյունքի եւ այդ արդյունքը ավելի ուժեղ։ Դուք այդպես եք մտածում, նրանցից յուրաքանչյուրն էլ կարող էր մտածել, որ հանրային շահը պահանջում է մտնել ընտրապայքարի մեջ, պայքարել եւ դրանով յուրաքանչյուր մարդ մտածում է իր ձևով եւ անհրաժեշտ էր դիրքորոշումները պարզաբանել, դիրքորոշումները պարզ դարձ։ Դիրքորոշումները պարզաբանեցիք եւ այդ ամեն ինչից հետո գնացիք այս ծայրահեղ միջոցին, այսինքն պարզ դարձավ, որ այս առաքելությունը, այսինքն համբարեխիղճ մրցակցին կաշկանդելու, ընտրական process-ից հանելու կարևոր առաքելությունը, որի հետ ես կապում եմ նաև մեր երկրում վերջ տալ շինծու ընտրություններին այս խնդիրը, բնականաբար մնաց միայն ինձ համար որպես խնդիր, իսկ այդ մյուս տեխնացուները այս հարցին այլ կերպ են նայում եւ դա իրենց իրավունքն է, հանրությունն էլ իր գնահատականը նույնպես։ Այսինքն դուք առաջադրվելով ընտրագրավը 8 միլիոնը վճարելով արդեն ինչ որտեղ ենթադրում էիք, որ գործընթացները բերել հանգեցնելու են այս իրավիճակին անժամկետ հացադուլի։ Մեր որոշումը այս process-ի մեջ մտնել իմ եւ մի խումբ համախոհների, մեր երկրի մտավորականների ձևավորվել էր դեռևս 2010-11 թվականներին։ Մենք բոլորս միավորված էինք մտահոգությունով, որ մեր երկրի զարգացումները 2008 թվականից ստացել են այնպիսի ուղղություն, որ բացասական ճանապարհով են տանում պետությունից։ Եվ 2012 թվականին ընտրություններից հետո նորից արդիական դարձավ այդ հարցը, ինչ անել։ Մնալ չեզոք, միանալ այն մարդկանց, որ համարում են, որ պետք է բոյկոտել ընտրությունները։ Գիտեք, որ մտավորականների զգալի մասը այդ դիրքն են գրավում, որ ընտրությունները դա մի process է, որի մեջ ընտրություն չկա, այսինքն իսկական չեն, շինծու է։ Եվ ձևավորվեց այս գաղափարը, որ ոչ պետք չի այս անգամ զիջել, մենք չունենք ապագայում հնարավորություն որևէ մի պատուհան, այսօր մեր երկրի համար դա շրջադարձային խնդիր է, մի շարք պատճառաբանություններով նման իրադրությունները գնահատվում են քաղաքագիտության մեջ որպես բուֆերկացիայի, այսինքն այնպիսի մի իրադրություն, երբ ազդեցությունը կարող է բերել համակարգի էապես փոփոխության։ Եվ բնականաբար ռազմավարությունը ձևավորվեց ոչ թե մի օրում կամ ինչ-որ կարճ ժամանակում, այլ երկար էր ձևավորվում։ Հասկանալի է։ Մեր ժամանակն արդեն սպառվում է եւ վերջին հարցն եմ ուզում տալ։ Հիմա, այսինքն դուք առաջադրվել եք չմասնակցելու եւ կոչ անելու համար եւ նախընտրական հանդիպումներ, քարոզներ չեք անելու եւ ամբողջ այս ընթացքում հացադուլի մեջ եք լինելու։ Իրադրությունը ցույց կտա, ինչպես
կզարգանա, այս պահի դրությամբ դրված է պահանջ, որ ամբարեխիք շմրցակիցը դուրս գա ընտրապայքարից։ Այդ պահանջը ստեղծում է հանրության եւ իշխող կուսակցության մեջ նոր լարվածության մի օղակ, պայքարի օղակ։ Այդ խնդիրը լուծելուց հետո բնականաբար կկանգնի խնդիր մրցակցել մյուս տեխնացուների հետ։ Հիմա արդիական խնդիրը հարկադրել իշխող կուսակցությանը հրաժարվել մասնակցությունից ընտրություններին։ Մենք գիտենք, որ իշխող կուսակցությունները, այն կուսակցությունները, այդ տեսակ կուսակցությունները, որոնք որ հարկադրանքի միջոցով են պահպանում իրենց դիրքը պետության մեջ, սովորաբար ղեկավարվում են ուժը ծնում է իրավունք սկզբում։ Եվ ընտրություններով իրենց հնարավոր չի որևէ կերպ սահմանափակել իրենց կարողությունների մեջ, իրանք պինդ բռնում են իշխանությունը երկրում, այսինքն անհրաժեշտ է հարկադրանք, ինչ-որ մի հարկադրանքի միջոց։ Հացադուլը դա պայքարի ձև է, որը որ իր հետ միասին հարկադրանք է։ Եվ մենք դա դիտարկել ենք հենց այդպես եւ կիրառում ենք հենց այդպես։ Բնականաբար այդ խնդիրը լուծելուց հետո բացվում է դաշտ արդեն ազատ ընտրությունների համար, որովհետեւ վստահ եմ, որ համաձայն եք, որ ոչ ես, ոչ Վարդան Ցեդրակյանը, ոչ Կարույր Հայրիկյանը պարզապես հնարավորություն չունենք մարդկանց հարկադրելու, որ մեզ քվեարկեն։ Մարդիկ կամ քվեարկեն այդ տեխնացուներին կամ ոչ։ Լավ, շնորհակալություն հայտնեմ, որ գտնվելով հացադուլի մեջ համաձայնեցիք հարցազրույցի եւ նաեւ դիմացականություն մաղթեմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Այսքանը երկրի հարցը ծրագիրն էր եթերում։ Ես այսօր զրուցում էի հացադուլի մեջ գտնվող նախագահի տեխնացու Անդրեաս Ղուկասյանի հետ։ Լավ մնացեք։